Էքսպրեսբերների հայտարարագրումը պարզեցվել է արագացված ռեժիմով արտասահման ապրանք առաքելիս այլևս պարտադիր չէ տարբեր բիզնես գործընկերների անունով հատ-հատ թղթային հայտարարագիր լրացնել տնտեսվարողներին տեղեկացնում են մաքսավորները օրինակ կազմակերպությունը եթե այստեղ վերցնենք որ 13 ֆիզանձերի համար նախկինում պետք է լրացներ 13 ապրանքային հայտարարագիր այսօր մեկ ռեստրով մեկ պարտադրտով կարող է արդեն 13-ի անունով ուղարկել բերները Մեկ միասնական հայտարարագրով գործը գլուխ բերելը ոգևորել է նախ սուրհանդակային ընկերություններին ըստ փոխադրող կազմակերպությունների կրճատվում է թղթաբանության վրա կատարվող և ժամկետը և ծախսը այդ ժամանակահատվածը որը որ նախկինում անում ենք 4-5 հոգու ենք կարողանում սպասարկել ֆիզիկապես եւ այս ժամանակահատվածում հիմա կսպասարկենք 10-20 ֆիզանձի կազմակերպություններ Ապրանքային եւ ուղևորային հայտարարագրի թղթային տարբերակը էքսպրեսբերների դեպքում պարզեցնելու նախաձեռնությունը Պետեկամուտների կոմիտեին է։ Կառավարությունը մեկ ամիս է ինչ ընդունել է ՊԵԿ-ի առաջարկը։ Կառավարության 126 որոշման հիմնան վրա, որը ուժի մեջ է փետրվարի 6-ից, տեղի ունեցավ փոփոխություն եւ միջև հայտարարագիր ներկայացնելու համար այդ էլեկտրոնային համակարգի ներդրումը պարզեցված ընթացակարգով սահմանեց որոշում, որպեսզի այլևս տնտեսվարողները արագացված ընթացակարգով տեղափոխեն իրենց ապրանքները։ Հաջորդ քայլը լինելու է էքսպրեսբերների հայտարարագրման էլեկտրոնային համակարգի ներդրումը։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։